Պարոն Սարգսյան, այս պահին Ստեփանակերտ վերադարձածների թիվը որքան է և որքան տարհանված բնակիչների եք կարողացել տեղավորել Ստեփանակերտ քաղաքում, կոնկրետ թվեր։ Պարոն Սարգսյան, ասում են, որ Ստեփանակերտում արդեն ակտիվ շինարարական աշխատանքներ են ընթանում, կմանրամասնեք այդ շինարարությունները ինչին են միտված, այդ տեղահանված բնակիչներին բնակարաններ տրամադրելու հետ կապված, թե այսպես… Բնակարաններ տրամադրելու, ինչը վնաս իրան մանկապատ ես դպում, անձապարան չեն, ձեպականտով սա շինարարությունը գիշեր տեղ կատարում է։ Իսկ Ստեփանակերտցիներին այն մարդկանց, ովքեր որ ում բնակարանները, հա, այսպես վնասվել են կամ առհասարակ ավերված վիճակում են, ինչպես եք տեղավորել այդ մարդկանց, որ Իսկ սննդի և մնացած այլ առաջին անհրաժեշտության իրերի հետ կապված այդ խնդիրը ինչպես է լուծվում, հասցնում եք բոլորին ըստ անհրաժեշտության կարողանալ աջակցել։ Հա, գործերը ապահովում եք, ասեք, բայց ինչ բնականը գործերը, վնասները սա է գործերը, հա, դարձ է գիրած։ Հա, այսինքն գումար եք տրամադրում, որպիսի այդ գումարով գնեն, թե դուք… Չէ, գումար էլ եք տրամադրում, ոչ էլ եք տրամադրում։ Իսկ պարոն Սարգսյան, սննդի և այլ առաջին անհրաժեշտության պարագաների հետ կապված խնդիրներ առաջանում են։ Դե խնդիրներ միշտ լինում, խաղ ժամանակներա։ Այս պահին պարոն Սարգսյան, այսօրվա դրությամբ, հա, որքան հերթագրված ստեփանակերտցիներ կան, ովքեր որ այսպես սննդի առաջին առաջության իրերի կարիք ունեն և պարբերաբար մոտենում են այդ խնդիրների հետ կապված։ Հիմար գարացում է կարիքով հտանիքներ, ինչկան կարիքով հտանիքներ կա, որ համես է ինեկական դիրած ապահորդ։ Այսինքն, որ ամեն օրյա սնունդ էին գարիս տանում, կիրակի օրվում… Ամեն օր չեք տարիս։ Առաջ ամեն օր որ գարիս է տարիս է, հիմա տես բան չ Հասկացա։ Պարոն Սարգսյան, իսկ լուսավորությունը, այսպես էլեկտրաէներգիա, կոմունալ բոլոր խնդիրները լուծված են։ Այսինքն Ստեփանակերտում կյանքը իր բնականոն հունին է անցել։ Այո, կյանքը գնում է դպրոցին աշխատում է, մանկապարտեզներ աշխատում է, ոչ եղել այսպես սեպտեմբերի 27-ին մեծ է աշխատում։ Այսինքն փորձում եք ձեր մեջ կուղել և առաջնայել։ Այո։ Իսկ պարոն Սարգսյան, շատ են քաղաքացիները, ստեփանակերտցիներ, ովքեր հրաժարվել են վերադառնալ հայրենիք։ 90% ես վերադառել եմ հայրենիք։ Այսինքն շուրջ 10%-ի… 10%-ի խնդրի, այսինք 10% այսինք երեխեքը կարդում, նաև ինչ են մանը զբաղված են, դա համար իրակ ասել են զանգել են, ասել, որ նապում է, այսինք մի պասին գորի չէ տորետալով, միանց չէ տորետալով, տեղ չան։ Հա, բայց այնուամենայնիվ վերադառնալու են։ Այո։ Հա, չկան այնպիսի քաղաքացիներ, ովքեր առհասարակ հրաժարվել են վերադառնալ Ստեփանակերտ բնակության համար։ Ես սա ու զանգել է, սա ու իմանում է, այսինք մեկը մեկի փոխանցել, ասման մոկապարման վերադառնալու է հարիտ։ Իսկ պարոն Սարգսյան, տոնական միջոցառումներ Ստեփանակերտում նախատեսվում են իրականացնել։ Չէ, տոնական չէ, երեխոց այսին փոքր մոքր նվերներ տես բարերաղեկա, որ աջակցել է, որ իրակներ մե պարոն, բայց ասեք տես միջոցառումներ պարոն չէ պարոն։ Լավ, շատ լավ, շնորհակալ եմ պարոն Սարգսյան, շնորհակալություն։ Լավ, շնորհակալություն։